Բարև։ Այսօր առաջարկում եմ օրը սկսել կարկանդակից, բայց ոչ սովորական, փակ կարկանդակից։ Այն պատրաստելու համար ասեմ ինչ է հարկավոր։ Ալյուր, շաքարավազ, աղ, մածուն, սոդա, կանաչ սող, գլուխ սող, խաշած ձու, կարակ, աղացած կարմիր սև պղպեղներ, պահածոյացված կանաչ, պատիճավոր լոբի և բուսայող։ Սկսելու ենք խմորից, բայց քանի որ պետք է կանաչ պատիճավոր լոբին դեռ ջր կամ վվվի, բացենք, լցնենք, թող ջր կամ վվվի, ինչև խմորը կպատրաստենք։ Խմորի համար գործ ենք դնում սիրելի ամանը, հագեցնում ենք այն թթվածնով, ոչ, ալյուրը, ալյուրը, հագեցնում ենք, ինչով, այո, ճիշտ է, լսնում ենք շաքարավազ, աղ, խառնում ենք բաղադրիչները չոր, չոր բաղադրիչները պատրաստ են խմորի, լսնում ենք, ձիթայող, ստանում ենք յուղոտ շոր, որից հետո լսնելու ենք մածունը, ահատես յուղոտ շորը ստացանք, լսնում ենք մածունը և հոմցում խմոր։ Հացնենք սեղանին, ինձենք, պետք է ստանանք ականջի բլթակի բլության խմոր, դու դա գիտես որն է։ Ականջ եկա, չէ, բոլորի մոտ նույնն է, և լավ հումցում ենք, տես ականջի բլթակի հապկության խմոր ստացանք, այն ու հետև այն բացում ենք, մի փոքր սոդա ենք անում, և բերում ենք վրա խմորը, և նորից բացում, կրկին բացելուս հետո անունենք սոդա, և նույն ձևով փակում, գործողությունը կրկրում ենք մոտ 3 անգամ։ Ինչ է տալիս, սա։ Թեթևություն է տալիս խմորին, և այսպես շերտավոր խմոր է ստանում։ Հավաքում ենք խմորը, պահում ենք ամանի տակ, հանգստանում, իսկ ինչու ենք ամանը շրջում վրան, ոչ չորանա, ոչ պախնի խմորը, չես լսա ռուսները ասում են, կալաբոկ, յատ, մամուտ, այո, դու միջև դա կպատում ես, ես ասեմ, որ հարկավոր է մի չուկը պատրաստել, ինչ կպատրաստելու համար սկսենք սոխերատից,
հենց սոխը կապացի կացավ, վրան կավելացնենք ջրքանված կարաչ պատիճավոր լոբին։ Մեզ քանի դեռ ժամանակ ունենք, ինչ է կտապանցի կանա սոխը, կտրատենք կանաչ սոխը։ Տեսնում ես, սոխը արդեն թափանցի կացել է։ Մինչ ես պատրաստվում, դու կարող ես գալ, հղել ողջույնները քո, բարևները բոլորին, ինչև ես մինչուկը կպատրաստեմ, արի, վաղուշ ես ողջույնը ոչ մեկին, դենց կլինի, բա։ Արի, մի ամանչ։ Չմորանաս, որ մեզ դիտում են նաև օվկիանոսից այն կողմ։ Հետ են պատկերաս օվկիանոս մեզ, պատկերասմս սպոտորիքն է օվկիանոս։ Եվ այն կողմ մեզ դիտում են կեզ, ինձ կեզ։ Այո։ Չէ, կեզ ինձ։ Հղիր։ Ես բոլոր բարեկամներին, իմ ընկերներին, որոնք օվկիանոսից այն կողմ են, չունեմ, բայց երևի բան։ Կունենաս, շուտով, շատ շուտով։ Բարևներ։ Լիսնում ենք կանաչ սոխը, և անմիջապես կրակը անջատում։ Այն հետև այս զանգվածը լիսնում ենք հարմարամանի մեջ, կիշում ես որ ներ հարմարամանը։ Հարմարամանը է, որ բարմարի։ Այո, կիշտ եմ։ Սիրելի աման չի։ Ոչ, սա սիրելին է, սա հարմարն է։ Եվ կա մի ուրիշ աման, մի ուրիշ ամանը այսօր չեն կոգտեմ որսում, նա հանգստանն է։ Մանր կտրատում ենք նախապես խաշած զովերը։ Սարդստում ենք վրան, և կարելի ասել խջողակը պատրաստը։ Բրավո։ Բաց ապահարությունները։ Ես չում։ Դա։ Խմորը կարծում արդեն հանգստացել եմ, սեղան մի փոքր կարգի բերենք և սկսենք բացել այն։ Ջերոց հարկար է նախապես միացնել 180 աստիճան, թող տաքանա։ Գրտնակը։ Շատ պապուկ խմուր է ստացվել։ Դեպա։ Լավ։
տեսնում ենք խճճուկը։ Չոտ համար են։ Եվ պակում ենք կարկանդակը, քանի որ պակ կարկանդակ է։ Ստացվեց մեծ խինկալի։ Ես էլ եմ ասում։ Մեծ խինկալի։ Միսը շատ չէ։ Ոչ, ինչ ես ասում, մերք է ոչ, հոպլա, բրնիր, ինչ ենք անում, ասեմ ինչ ենք անում, վերսնենք ջարոցի տապակը, յուղաթուղ, կարկանդակը շրջում ենք յուղաթուղի վրա, և այսպես գեղեցիկ հարթեցնը։ Հասկացար, հիմա տակը մնաց, կեպի նորմալ, չվախենաս, ես արդե վախեն։ Լավ էլ մեջ կարկանդակ ստացեց, հետ են շուրպ հագա։ Իշեցնեմ, ջեռոցը պետք է միացնել 180 աստիճան և թողնում ենք այնտեղ կարկանդակը թխվի… 32 րոպե։ 30… Ինչպես? 32… 33 րոպե։ 33 րոպե։ Հարմար ապսե հատուկ պակ կարկանդակի համար։ Հնկապույտը վաղու շենք օգտարվեց, խեղջը, տխրելա։ Ես կարկանդակին հետևող չի էլ, ով, նրան բոլոր կասին, ով, ես ինչ գեղեցկություն եմ, գիտես ինչ ենք անելու։ Գիտեմ։ Հանգիստ։ Եվ, ինչ ենք անելու։ Վերցնագրի ենք ապսեի մեջ։ Ապսեի մեջ, այո, իսկ եթե այսպես, այս վերցնում ենք և հոպլա, հեշտ։ Եվ ամենակարևորը վրան կսում ենք կարակ։ Այն և հետաքրքիր փայլ կտան և իհարկե համ։ Կայել եմ ատուցել։ Կանաչ լոբով կարկանդակ, ալյուր 400 գրամ, մածուն 3 կարորդ բաժակ, շաքարավազ 1 թեի գթալ, սոդա 1 թեի գթալ, բուսայուղ խմորի համար 80 միլիլիտր և նաև մի քիչ պետք կգա տապակելու համար։ Կանաչ լոբի պահածոյացված 1 տուկ, սող 1 գլուխ, կանաչ սող փոքր պունչ, ձու նախապես խաշած 2 հատ, աղ, պխպելներ և փոքրիկ կտոր 20 գրամանոց կարակ։ Պատրաստման եղանակը, թասի մեջ մաղել ալյուրը, ավելացնել շաքարավազը, աղը խառնել, 80 միլիլիտր բուսայուղ լցնել, յուղոտ փշուր ստանալ, ապա ավելացնել մածունը, միջին փափկության խմոր ստանալ, խմորը հունցել, մի քիչ բացել, վրան սոդա շաղտալ 1/3-ը ամբողջ չափաբաժնի, հանդիպակաց կողմերից խմորը վրա բերել, կրկին ձերքով տափակացնել, բացել, կրկին սոդա շաղտալ, վրա բերել, կրկնել ևս 1 անգամ, որից հետո ծածկել և խմորը թողնել 30 րոպե հանգստանա։
Խճողակ պատրաստելու համար սոխը կտրտել, բուսայուղով տապակել մինչև թափանցիկ դառնա, ավելացնել ջրքամած կանաչ լոբին, համեմել աղու պղպեղներով, վերջում լցնել կտրտած կանաչ սոխը, կրակն անջատել, զանգվածը լցնել թասի մեջ, թողնել մի քիչ սառչի, նախապես խաշած ձվերը մանր կտրտել, նույնպես ավելացնել խճողակին, ջերոցը միացնել 180 աստիճան, թողնել այն տաքանա, խմորը բացել, վրան լցնել խճողակը, խմորի եզրերը մոտեցնել, կլոր կարկանդակ ձևավորել, դնել յուղաթղթի վրա, կարը դեպի ներքև, 1.5 հաստությամբ բացել, շատ զգուշորեն, որպեսզի խմորը չպատրվի, և դնել տաք ջերոցը, եփել մոտ 30 րոպե մինչև կարմրի, հանել ջերոցից, վրան անմիջապես կարակցել։ Իսկ հիմա առաջարկում եմ պատրաստենք միասին տոնական ձուկ, կարելի ասել ձուկ մարինադով, այն պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է սև հատիկ պղպեղ, բահար, դափնու տերև, շաքարավազ, աղ, շիպ, սխտոր, կացախ և իհարկե ձուկ։ Մենք վերցրել ենք իշխան ձուկ, այնպես իշխան ձուկ։ Երկու կացա է հարկավոր, մեկի մեջ կեփենք ձուկը, մյուսի մեջ կպատրաստենք մարինադը։ Ձուկը ցանկալի է կտորների վրա ժարել, որպեսզի այն արագ երփվի։ Այստեղ քանի կտորի բաժանենք, քանի հոգի կարենք, 2, 3, 4, 5 կտորի։ Ձուկը տունեք կացեի մեջ։ Լսնում ենք սառը ջուր, ձուկը սկսում ենք եփել սառը ջրով։ Ավելացնում ենք աղ, և շիպ, շիպը գիտես ինչ ենք օգտագործում։ Սա ճիշտ ես ասում, հարկավոր է մուրաբա պատրաստելու ժամանակ են գցում, նաև ինչու չէ, ճաշատեսակների, այն ամրացնում է պտղամիսը, հասկացար, որ ձուկը պինդ լինա այսպես, պինդ ձուկը, վերջ, ձուկը թող եփվի, իսկ մենք զուգայերներ ենք պատրաստենք մարինադը, մարինադի համար հարկավոր է ջուրը հեռացնել, այն արդեն տաք է, լցնում ենք այնտեղ սև հատիկ պղպեղ, բահար, դափնու տերև, կացախ և իհարկե շաքարավազ, սխտորը կմանրացնենք, հենց կսի եռալ, կավելացնենք վրան և իհարկե չմոռանանք աղի մասին, իսկ աղ անելու ենք այնքան, որպեսի ստանանք արդյունքի աղիություն, այմա գազ կփորձես և կասես, լավ։ Ինչո՞ կարելի է հավաքել սեղանը։ Մեզ մնաց մարինադին ավելացնել աղ։ Բասխտորը։ Սխտորը այդքան պտի չի երա, վերջի վարկյանին կավելացնենք և կանջատենք։ Սա էլ գիտես երկար պտի չի մնա, կարծում եմ մի 6 րոպե, դա ամենաշատը։ Այ հիմա կարել է սխտորը գցել, և կրակը անջատել։ Սա պետք է սարի։ Առաջարկում եմ լսնել մի ուրիշ ամանի մեջ, այս իրա մեջ էլ թող մնա մարինադը, տաքի շատ, տաքի, տաքի, տաքի,
թողում են, հա, շարնակի, մարինադը, մարինացվել և հեղացնում եք ընդհամենը դապնում տերևները, դապնում տերև և ինքից շատ է մնում, այն դառնություն է տալիս, իսկ մեզ դա հարկավոր չի, համաձայն ես, այո, այո, գիտես, երբ է ձուկը պատրաստ։ Երբ որ աչկերը դուրս են գալիս։ Այո, երբ որ աչկը դուրս է գալիս, ուրեմն ձուկը պատրաստ է։ Շլի կանում է, էլ։ Լավ, ոնց որ ասես։ Հիմա տեսեք այստեղ կարևոր փաստ։ Կարկավոր այնպիսի աման մեջ դնել, որպիսի իրար վրա չպարցրեն անձկները, առանձին, առանձին, թողնել ենք մի փոքր սարճի։ Սա էլ եսպես։ Մի փոքր սարելուս և գոլանալուս հետո տեղափոխում ենք խորը ամանի մեջ, ոտև այն պետք է մի փոքր մնա։ Որպսի մարինադ իր գործը անի։ Սա արդյուս հետո արդեն վտանգավոր չի կայել է ձուկը դնել, ինչպես որ ուզում եք կարվան կամ իրար վրա լինել։ Եվ մարինադը լիցնում ենք վրան։ Սա ծածկում ենք և դնում սարնարանը։ Ամենակիչը երկու ժամ պետք է մնա, ծանկալ է 5-6 ժամ մնա, որից հետո կայել է մատուցել։ Մարինացված ձուկ։ Ձուկ 1-2 հատ, նայած մեծության, մենք վերցրել ենք 1 հատ խոշոր։ Սև հատիկ պղպեղ 10 հատիկ, բուրավետ պղպեղ 6 հատիկ, դապնու տերև 2-3 հատ, շիպ մոտավորապես կես թեյի գթալ, աղ, շաքարավազ 1/3 թեյի գթալ, խացաղ 2-3 ճաշի գթալ, սխտոր 2-3 պճեղ։ Պատրաստման եղանակը։ Կաթսայի մեջ դնել ձկան կտորները, վրան սառը ջուր լցնել, աղ և շիպ գցել, դնել կրակին։ Եփել այնքան, որ ձուկը պատրաստ լինի, ուշադիր լինել, որ չափից դուրս չեփվի։ Շիպը օգնում է, որ ձկան միսը ձիք մնա։ Մեկ այլ կացայի մեջ մակուր ջուր երացնել, համեմել աղով, մեջը գցեր սև հատիկ և բուրավետ պղպեղներ, դապնու տերև, կացախ ավելացնել, երացնել 5 րոպե, կրակն անջատել, ավելացնել նաև կտրտած սխտորը։ Պետք է թողնել հեղուկը սառչի։ Ձկան կտորները տեղափոխել տափակ ափսեի մեջ, դրանք իրար վրա դնել։ Չի կարելի եւ թողնել մսակտորները սառչեն։ Դրանից հետո ձկան կտորները դնել ապակե կամ էմալապատ տարայի մեջ, վրան լցնել մարինադը, դնել սառնարանը։ 5-6 ժամից այն պատրաստ է։ Այս կերպ պատրաստված մարինացված ձուկը սառնարանում կարելի է 4-5 օր պահել։ Այսօր էլ այսքանը, եվ հատուկներանց համար, ոք ես սիրում են զուգարմես հետ պատրաստել, ասեմ, հաջորդ անգամ ձերքի տակ ունեցեք սպիտակ բանջար, ոսպ, սալորաչիր, սող, սխտոր, համեմ, բուսայուղ և բարձր, շատ բարձր տրամադրություն, տոնական, համաձայն ես? Այո, դրույ։